Վտարանդի գերողների միության համահիմնադրի հաշվետվություն եմ տալիս համ համահիմնադիր վտարանդի գերողներին եղբայրներիս համ բազմին։ Ուրեմն 2006 թվականին մենք հայտարարություն արեցինք, որտեղ մեղադրեցինք Հայաստանի իշխանությունները, ուրեմն Լևոնին ու Ռոբին, Սերժնոր էր պատրաստվում գալ, մեղադրեցինք հանցագործությունների մեջ, քաղաքական հետապնդումներ իրականացնելու մեջ, մի ամբողջ ցուցակա այդ YouTube-ում մինչև հիմա կա Արմեն Մելիքյանի եւ իմ հայտարարությունը, ինչի տակ 32-ից 200 հոգի մարդ ստորագրեց։ Ուրեմն շատերին թվում է, թե կարող են վատ վարվել վտարանդի գրողների հետ ու մարսել, չէ, մենք հեռահար ազդեցության ու երկարատև ազդեցության ականներ ունենք գրողներս ու բազում զենքեր, որ դուք իսկի տեղյակ չեք, սկսել եք կամաց-կամաց կռահել, նրանք ովքեր կարդում են գիտեն, բայց ցավոք սրտի սիրելիներս դուք կարդացող ազգ չեք, դրա համար տեղյակ չեք, թե ինչ զենքեր են օգտագործում գրողները, որոնք երբեմն անգամ միջուկային զենքից են զորեղ։ Արդյունքում 2008 թվին Մորպուցարին Լևոնականներին կողին ծակերմակեր, այսինքն այն ամեն ինչը, ինչ որ ես որպես վտարանդի նախագահ պետք է անեի, արեցին, Սերժն արեց, կապ չունի, ով ասենք իմի ես որ հրամայեմ արիք, դու ինչ որ միլիցա գնա անի էլի, մի ասենք այդ միլիցը Սերժը գնաց արեց, նշանակություն չունի, կողին ծակցիկերը խայտառակին թքին խնչին, վրեքը վարկաբեկված ընդգնած են, ես ավելի վատ բան չէի անի իրանց, ես որ գալիս էի նախագահության, ես իրանց արժանապատվորեն էի դատելու, բայց սա Սոչի տեղս թողեն գնեն ընդեղ ավելի լավ, ու ասենք Բերդում ես իմին չեն արել դրանց, այն ամեն ինչից ասենք նստեցնում են Նիկոլին Հանում Սերժը բերումը դեպուտատ, նստեցնում են Ալիք Արզումանյանի Սերժը Հանումը կզծրած, ծծծրած գրգումը դեսպան, ասենք հետ մի հատ հելի հիշեք էլի, թե դրանցից ինչքան մարդ գնաց կզծ Սերժի կլիրը պաչեց ու մինչև հիմա ծառայում է։ Ուրեմն դրանից հետո եկավ մի հատ նոր սերունդ քունեց ռոբականների մերը, հետո եկավ մի սերունդ քունեց հանրապետականների մերը, ու սենց մենք վտարանդի գրողներս կյանքերը վայելելով ու նշել ենք, որ մերը պետք է քունվի, հերթով մերները քունվի, ա հիմա մնացին Նիկոլենք, ահ խուսափելիորեն հեսա գալու են ջահելները քունեն Նիկոլի մերը։ Արդյունքում օրինակ ես վտարանդի գրող Վահե Ավետյանս, ինչպես արևելքում են ասում, նստի գետին սպասի մինչև թշնամիների դիակները գան անցնեն, ես դա ավելի եմ զարգացրում, ենք հայերս ու չենք կարա ինչ որ ես իմում ասացվածներով ու ասացով բավարարվենք, մենք պիտի զարգացնենք եւ ես դες ասում եմ, որ չէ նստեք ծովափին Կարիբյան բասեինում, ես մոլորակը լիքը լավ տեղ էր տալի, ահա հլը տեսեք ինչ լավ տեղ այստեղ նստես ու հերթով նայես, թե ոնց են սատկացնում սախբոզի տղեկին ու աղջիկեքին, արդեն 99%-ին սատկացրել են, մնացել է մի փոքր մասը, դա էլ շուտով